Հայր սիրելիներ, եթերում է ընդշպիլ վերջնախաղ Կարմենի հետ հաղորդաշարը։ Ինչպես նկատում եք, մենք այսօր հյուր ենք ՎՏՕ հասարակական քաղաքական շարժման հիմնադիր Նարեկ Մալյանի գրասենյակում։ Բարև ձեզ, պարոն Մալյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ մեզ հյուրընկալելու համար։ Ես եմ շնորհակալ, որ նման պատվի եք արժանացրել ինձ։ Մինչ շախ և մատ, առայժմ ընդշպիլ։ Միայնակ գունավոր և թավշյա հեռավորությունների կախարդի Սորոսի հետ պատերազմի մտած վհուկային գաղտնիքների նրատիմից ավելի տիրապետող ալքիմիկ, քչերից, որ հասկանում է Շումանյան ռեզոնանսի այսօրերի մեծ բանակների ու բանալիների կռիվը։ Նա գիտե, որ այդ բանալիները պետք են օծերի կծիկը քանդելու համար, դարն այնպիսինն է, որ գողյատին սպանելու պես մի փոքրիկ քարն էլ բավ է արսատիկավորին, ու նա ունի թե քարը, թե արսատիկը, ու քանի որ գիտե, ոչ թե կոյլոյից է սովորել, որ երբ մի բան ցանկանում ես, տիեզերքը օգնում է քեզ, մի մոռացեք, քահանայական է նրա զարմը։ Նա գիտե, որ այդ գիտակցության դեմ ամլանում են անտիկրիստոսի կամքը, ծրագրերը, հողերը։ Քարն ասինք, պարսատիկն ասինք, հաջորդիվ տարին իր հետ հրճակում ենք կենդանի ջուր գտնելու այնը, երկրին պատոհասած վերքերը բալասանելու անտի-Սորոս տարի իր բոլոր դրսևորումներով։ Մի մոռացեք, սա ոչ միայն 2020-ների տարի է, ինչն ինքնին ահավոր սիմվոլիկ է։ Օդներս կաղգցենք 20-ը 2-10 է, 2020-ը 4-10, հայաստանյան տեկտոնիկ քաղաքական ռեզոնանսը 10 տարվա ընդմիջման խաչմերուկներ ունի։ 10 տարի հետո վերադարձավ Կարեն Դեմիրճյանը, հետո Լևոն Տեր-Պետրոսյանը, հիմա կարծես Քոչարյանը։ Բայց միանգամից 4-10-ը ահավոր սիմվոլիկ է կանխատեսում անելու համար։ Ուստի թվային այդ մոգությունը քննարկելու ենք Օվերտոնի պատուհանները Հայաստանում հակառակ կողմից բացող, զրոյական կետի բերող մեր հյուր Նարեկ Մալյանի հետ։ Հիշենք, ցինիզմը գեղագիտության հասցրած, ուղախոսությունը քիլերության աստիճանի բարձրացրած, մեր առջև նստած խիստ կոդային անվամբ Նարեկի ողջ մանկությունն ու պատենեկությունն անցել է հոգևոր նշանների ներքո, այն է Գեղարդավանքի բակում ու Խորանում։ Հիշենք, գրեթե դանդիական պարունակի այդ խոսում դետալը, Մալյանը լույս աշխարհ է եկել օր, Տեր Պետրոսի Գեղարդավանքում կատարվող ձեռնադրության օրը։ Տեր Պետրոսի ու նրա նորածին առաջնեկի 20-ակները, 40-ակները համընկել էին միմյանց։ Մի քիչ նրա կենսագրական օրագրից։ Մասնագիտության միջազգային իրավագետ է, Մոնտե Մելքոնյանի անվան ռազմական վարժարանի երբեմնի սան։ 2 տարի ծառայել է սահմանապահ զորքերում, աշխատել է ոստիկանության կրայական հետախուզությունում, ընթացս կոֆեդրել Վլադիմիր Գասպարյանի համար։ Գասպարյանը նրան հեռացրել է աշխատանքից, հետո խոկել ու գտել, որ իր կոֆեդնողի, իր և կոֆեդնողի կապը վերգիլյուսական է, առաջարկել է այս անգամ դառնալ խորհրդական։ Գասպարյանն էր Նարեկին սովորեցնում բժշկության մելքի կրծողներին որսալու գաղտնիքները, թե հակառակը կդժվարանանք ասել, բայց որ Նարեկի մեջ ապրում են մի քանի Նարեկներ, որոնց մեջ գերակայում է կրծողների դեմ պայքարող, իր նպատակի համար մինչև վերջ գնացող կամիկաձեն, այդ մեկը հաստատ։ Դրա մեջ ապրող գրող Նարեկի մասին այսօր ամենակիչն է խոսվում, չնայած վերջին գրքի ներկայացուցչական պրեզենտացիային։ Սորոսի հետևից սրընթաց դրավի ելած բայկեր Նարեկը նույնպես այդ մասին գրեթե չի խոսում, ժամանակ չունի, իր ասում է, Սորոսենք իրեն բանտն է տեն, ինքը ձեռը դնի ճակատին ու միտքանի տխրադեմ, խալամով գիր քաշե, գիր ծիրե, վեպ ստեղծե, դավթար թողում է։ Իսկ եթե ճշմարիտ, ապա որպես գրող թող չնեղանա Դոստոևսկի չէ, բայց ունի գրողների հետ ընդդորում մեծ գրողների հետ ընդհանրանալու շատ մեծ ջոկեր, նա ապրում, կյանքի է վերածում իր իսկ գրածը, իհարկե իր կամքից անկախ։ Իսկ սկզբանե բանը մարմինի առնում նրա այսօրվա գործունեության մեջ, ասված է չէ, վախեցեք ձեր գրածներից, նրանք իրականանում են։ Եվ ինչով իրականություն չէ Սոլոմի փիար նրա գիրքը երկրի հակառակ կողմից հայլային հուշկու պայքարի առումով հենց այսօր այս խառնակ օրերում, իսկ այդ մասին հենց քիչ անց։ Սիրելի Նարեկ, մենք դեռ մեր այս բոլոր թեզերը կշարունակենք մեր առաջիկա հարցազրույցում, այնուհանդերձ մինչ կսկսենք հարցազրույցը, բավականին տխուր լուրս առանք, որ նախկին ԱԱՀ պետ Կուտոյան, Գյորգի Կուտոյանին կարծես թե սպանել են խաղաղություն իր հոգում և թող վերևում ճախրի թեթև բարձրանա երկրի համար այսօր այս դառը վիճակում։ Ես չեմ հարցնի ձեզ պատճառների մասին, որովհետև
դա խիստ անքնդելի եւ ան երևակյալի երևույթ էր։ Այնուհանդերձ ինչու՞, պարոն Մալյան, ինչու՞։ Նախ ցավակցություններ ես Կուտեանի ընտանիքին, նա շատ երիտասարդ տարիքում մեր ինձանից 1 տարի երիտասարդ էր նույնիսկ ավելի։ Վաղ է դեռ ինչ-որ կոնկրետ բանի մասին խոսել ես, սպանության պատճառների, բայց կարող եմ հիշեցնել, որ Գյորգի Կուտոյանի շատ կարճ աշխատանքի, որպես ԱԱՑ պետ կարճ աշխատանքի ընթացքում տեղի ունեցան մեր երկրում երկու շատ բեկումնային կարևոր իրադարձություններ, որոնց ընթացքում նա հենց ԱԱՊ-ի պաշտոնում էր։ Դա ահաբեկչական հարձակումն էր հայտնի սորոսական Գարեգին Չուկազյանի մասնակցությամբ և կազմակերպությամբ, և ապրիլյան իշխանապողությունն էր։ Այդ երկու իրադարձություններում, այդ երկու իրադարձությունների ընթացքում Գյորգի Կուտոյանը սպասարկում էր Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը, ծառայում էր Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգությանը։ Ըստ էության նրա կենսագրությունը ազգային անվտանգության ծառայությունում շատ կարճ է և նշանավորվել է ընդամենը այդ երկու դրվակով։ Եվ եթե ենք նրա մասնագիտական գործունեության հետ կապված որևիցե վարկած, ապա բացի այդ երկու իրադարձություններից որևիցե բանով չեմ կարծում, որ նշանավորվել է նա որպես ԱԱՑ ղեկավար, չի հասցրել, ուղղակի շատ կարճ պաշտոնավարեց։ Այնպես որ կարծում եմ, մեր իրավապահները, եթե ցանկանում են իհարկե բացահայտել, պետք է այդ վարկածների մեջ փնտրեն։ Պարոն Մալյան, բոլոր դեպքերում կարծես թե տարին շատ բուրըն, 2-25-ի չառաջ խոսում էինք, 4-10-ի տարին շատ բուրըն մեկնարկեց, փաստացի, և մենք դեռ կխոսենք պարոն Վանեցյանի ԱԱՑ-ի մյուսպետի ակտիվացման մասին և ընթացիկ բոլոր նշանային համակարգերի մասին, այնուհանդերձ ձեզ համար նույնպես տարին շատ, այսպես ասենք, բուրըն մեկնարկեց այն առումով, որ ձեզ, ես ուզում եմ իհարկե շնորհավորել ձեր 100-րդ հարցազրույցը, հարցաքննությունը։ Հարցաքննությունը։ Իհարկե, կյանքը չի թողնում, ուրախություն չի պարգևում մեզ ձմեռը և այս տարին, այնուհանդերձ բոլոր դեպքերում միանալով երեկվա ձեր տոնին, կյանքը շարունակվում է բոլոր դեպքերում, շնորհավորում եմ ձեր 100-րդ տարեդարձը հարցաքննության, և ուզում եմ հարցնել, քանի փոքրիկ հայց ունեք դուք, պարոն Մալյան։ Հենց այս պայդելությամբ 6 փոքրիկ քաղաքից ունեմ, քաղաքի մասին, եթե քաղաքացերի մասին է խոսքը, 6-ն էլ Սորոսի գերասենյակի հետ առնչություն ունեցող մարդկանցից ուղված հայցեր են իմ դեմ, 6-ն էլ ինձանից պահանջում են իրենց պատվի արժանապատվության փոխհատուցումն, բայց նրանցից շատերը նույնիսկ պատիվն ու արժանապատվությունը չգիտեն ինչ է, ասենք։ Բայց խոստովանենք, որ ամենասրտափազդում և ամենասարսափելի ձևակերպումները երեկվան են, սպանության… Հա, դա քրեական գործերի մասին եք խոսում, դրանք առանձին են։ Առանձին։ Ուղիղ 1 տարի առաջ այսօր սկսվեց հենց իմ դեմ քրեական հետապնդումների նախաձեռնելու այդ շարանը, այդ շքերթը, ուղիղ 1 տարի առաջ այսօրը Մարդասպանի կինը դիմեց Մալացիայի ոստիկանություն, բեմադրելով իբր թե իմ գրառումներից նա ինքնասպանության է հասել, 3 տարբեր հոդվածներով մեղադրանք ինձ առաջադրելով եւ այլն, ինչը իհարկե պարզվեց, որ սուտ է։ Այսինքն, ըստ էության, հենց ձեր ասած, ձեր հաղորդման սկզբի ժամանակ ասած Սորոսի դեմ պայքարը մեկնարկեց ավելի ստրուկտուրային կերպով, ավելի, եթե կոպիտ ասեմ, որոշումը կայացրեցի, որ ես մտնում եմ ստրուկտուրային կերպով պայքարի մեջ ընդդեմ օտարերկրյա գործակալական ցանցի։ Ես կայացրեցի ուղիղ 1 տարի առաջ այսօրը։ Հենց այդ հայցից դրդված, որովհետև ըստ էության ի՞նչն է այդ հայցերի, քրեական գործերի պահանջների, դրանց իմաստը ի՞նչն է։ Դա սորոսականների սիրած զենքն է, դրանով հիմնականում այդ անսկզբունք, անհայրենիք մարդիկ փորձում են
այդ հայցերի քանակով, այդ վրա տալով լրացնել ցանկացած առողջ խոսք, ցանկացած այլ կարծիք, որը տարբերվում է, դա լիբերալ ֆաշիզմի դրսևորումներից մեկն է, եթե ավելի կոնկրետ ձեզ ասեմ։ Ես հասկացա, որ գիտեք, եթե լիներ եւս 1, 2, 3 հոգի մարդ, որ կարող էր իր սերի վրա կրել այս ծանրությունը, իսկ իրականում ça շատ մեծ ծանրություն է, ես չէի մտնի այս թեմայի մեջ այդքան խորքային։ Գիտեք, ես ոչ դրա ժամանակ ունեմ, ես երիտասարդ մարդ եմ, շատ ազատ։ Դուք չեք որոշում խորհուրդ մարդկանց կանք Աստուծո։ Սակայն հա, ես մտա, բայց գիտեք, ձեզ ասեմ, ուղիղ հենց իմ հետևում կախված նկարը շատ ուղիղ կապ ունի այս ամեն ինչի հետ։ Այս նկարի հեղինակը Նելի Աղաջանովան է, սա այդ սպանված Յոսիֆ Աղաջանովի մայրը։ Եվ երբ փետրվարի 1-ին իմ պայքարի արդյունքում, իմ անզիջումության արդյունքում եւ այն զրկանքների արդյունքում, որ ես կրեցի, իրականում դրանց մասին չեմ բարձրաձայնել այդ մասով, երբեք միգուցե չբարձրաձայնեմ, դրա արդյունքում հրապարակվեց այն լուրը, որ մարդասպանին չեն ազատելու բանտից, այն մարդուն, ով տարիներ շարունակ տառապանքա պատճառել իր զոհի ընտանիքին, կեղծ եւ սուտ, այսպես ցեղ շպրտելով այդ մարդկանց ընտանիքի վրա, հենց այդ օրը, հենց այդպես է թվագրված նկարը, Նելի Աղաջանովան իր ձեռքով նկարած նկարը ուղարկեց ինձ, եւ սա իմ համար ամենամեծ գնահատականն էր, եւ միևնույն ժամանակ ինքը շատ պարտավորեցնող բան էր, եւ դա տեսնում եք իմ գրասենյակում կախված է, որպես հիշեցում իմ գլխավերևում, որ երբեք ես իրավունք չունեմ հետ ընկրկելու, հետ կանգնելու այդ պայքարից եւ մենակ թողնելու այն խեղճ մարդկանց, ում արյունը ուղղակի խմում են այս օտարերկրյա գործակալական ցանցից, անսկզբունք, անհայրենիք, այս պիղծ մարդիկ։ Հասկացանք, պարոն Մալիան, փաստացի մենք բավականին նշանային համակարգերով մտնոլորտում ենք իրականացնում զրույցը, ձեր կողքին կանգնած է նաև ինքը, մենք իրեն էներգետիկ տիեզերական օրնություններ ենք ուղարկում, որպեսզի ինքը ոչ թե ոչնչ չան, այլ տրանսֆորմացիա ապրի եւ դարձի գա, եւ անցնելով առաջ ես ուզում եի ինձ եւ շատերից հետաքրքիր է երեկվա ձեր գործը, դա ինչ առիթով է, այդ հայցը ինչին է վերաբերում, դուք որպես վկա եք, իսկ հնարավոր է հետո կասկածյալ դառնալ ձեր բակալեք։ Արդեն կասկածյալ եմ։ Այո, ես հարցակնվել եմ որպես կասկածյալ։ Ահա, չեն ձեր բակալելու։ Ես չեմ կարող ասել դա, ես չեմ որոշում, մեր երկրում ամեն ինչ հնարավոր է, չեմ բացառում, որ կձերբակալվեմ, չեմ բացառում, որ կկալանավորեմ, համենայն դեպս շատ անմեղ եւ արդար մարդկանց եմ տեսել այս ընթացքում, ում փորձել են գոնե բանտարկել կամ բանտարկել են։ Ինչ վերաբերվում է օլիգարխ Ջորջ Սորոսի այս արցանին, սա մեր ցույցերի ռեկվիզիտներից այն ոչ չէ, որ ես շատ այնպես ինչ որ իրան շատ եմ սիրում, դրա համար այստեղ ինքը գտնվում է, ուղղակի չի թողնա առերեսվի մեր ճշմարտությանը։ Այո, կարծում եմ մի քիչ իշտ տարիքին համար մի քիչ ուշ է տրանսֆորմացվելու հետ կապված, չեմ հավատում, որ նա կտրանսֆորմացվի, ընդ որում ես ամենաքիչը հենց իրեն եմ մեղադրում, հենց իրեն եմ մեղադրում այս ամեն ինչում, ինչու, որովհետև ես ավելի շատ մեղքը տեսնում եմ այն հայ մարդկանց, հայկական ազգանուններով մարդկանց, ովքեր հանուն փողի դրել են վաճառքի ամեն ինչ, ովքեր հանուն իրենց գրանտերը, իրենց փողի փորձում են հայ մանուկներին դարձնել տրանսգենդեր եւ քարոզել, որ դա հենց այդ նորմալն է, դա ճիշտն է եւ այլն եւ այլն։ Եվ ես այդ առումով ունեմ հանրային աջակցություն, հա, հանրությունը այդ վտանգը զգում է։ Անկեղծ ասած, այդ վտանգին ինձ չի առնչվում, որովհետև իմ երեխաները սովորում են մասնավոր դպրոցում։ Հասկանալի, ես ուզում եմ ընդհատել ձեզ հետևյալով։ Նկատեք, սիրելի Մալյան, որ մինչև այս ներառյալ հեղափոխությունը մեր սիրելի սորոսականները բացարձակ, այսպես ասած, արքիլափակոսների չէին հանդիպում, իսկ հիմա ես նրանց վարքագծում նկատում եմ, որ իրենք ուղղակի ճակերտներում ասեն ձեր մեռնելն են ուզում, ինչի արդյունք էր դա ձեր գրագետ պայքարի, ձեզ այասացիք հասարակությունը ձեզ օժանդակում է, որտեղ դուք ինչքան էլ միայնակ ասացիք տառապանք եք քաշում, հասարակության շունչը ձեր թիկունքին է։
Գիտեք, այստեղ կարող եմ ասել հետևյալը։ Սկզբում հասարակությունը ամենասկզբում չէր աջակցում։ Ամենասկզբում սա նեղ առանձին խմբերի միջով պայքար էր, հա, ընդդրենք աղաջանդումների պայքարն էր, ոտքի ելան բժիշկները, սպանվածի հոր, ընտանիքի մտերիմները, բժիշկները ցույց արեցին եւ այն ստորագրը ավակալեցին։ Համալսարանի հետ կապված վիճակ էր, համալսարանականները ոտքի ելան բան։ Մոտավորապես 1 տարի տևեց, մինչև այս հարցը մտավ ընդհանուր հանրային օրակարգ։ Չեմ թաքցնի։ Ես օգտվել եմ հստակ տեխնոլոգիաներից։ Որոշ բաներ ինքս եմ հիմնադրել այդ տեխնոլոգիաների մեջ, դրանք։ Իհարկե, բայց ոչ այս փուլում, ես անպայման կբացահայտեմ, բայց գիտեք, մի քանի կոմպոնենտ կա, որ անպայման պետք է լիներ, որպեսզի որևէ հաջողություն գրանցվեր այս աստիճան։ Իսկ հաջողություն արդեն գրանցել ենք մենք որոշ։ Հող ունենք արդեն, հիմք ունենք, որի վրա կարող ենք։ Ինչ նկատի ունեք։ Անհրաժեշտ է, որպեսզի մարդով պայքարում է, ինքը հավատա այդ պայքարին։ Դա շատ կարևոր գործոն է։ Դա Սորոսի դեմ ական կոնկրետ Սորոսին կարևոր է, այսպես ասած, կալցիոյի ուղղակի մեջ առնելու, որպեսզի մարդը իր հավատի մեջ չսասանվի երբեք այդ պայքարի ընթացքում եւ մտնի այդ պայքարի մեջ հավատով։ Պետք չի, որ մարդը մտնի ինչ որ ակնկալիքներով, ինչ որ շահերից կամ ինչ որ մոլորեցված վիճակում եւ այլն, տարբեր երկրներում փորձեր են արվել Սորոսի դեմ պայքարելու, բայց նրանք հիմնականում դատապարտված փորձեր են եղել, ինչի համար։ Առաջինը, որովհետև Սորոսը ցանում է այսօր սերմերը, քաղում է պտուղները 10 տարի հետո, իսկ պետությունը շատ իներտ է արձագանքում փոփոխություններին։ Պետությունը այսպես ծանր է շրջվում ինչ որ փոփոխությանը, բայց այդ արանքում արդեն Սորոսը իր սերմերը, իր չարի սերմերը հասցնում է ցանած լինել։ Պետությունը շատ հարցերում չի կարողանում սերմերի դեմ պայքարել։ Այսօր պայքարում է պետությունը սերմերի դեմ։ Ոչ, այսօր պետությունը վայելում է չակերտավոր այդ չարի սերմերի պտուղները։ Բոլոր դեպքերում, պարոն Մալյան, ես կարող եմ ճակատային հարցես։ Տվեք։ Բոլոր դեպքերում ինտուիտիվ ենթագիտակցական մոտեցում եւ զգացում կա, որ այն պայքարը, որ պետք է պետությունը աներ, անում եք դուք, բայց դա սրտով է նաեւ պետության եւ դեմս, այսպես ասած, ռեժիմի, որը սորոսական անվանում, բայց ձեր պայքարը նաեւ գուցե է, թե չասեմ վարչապետի, վարչապետի շրջապատի սրտով է, համաձայն չեք։ Գիտեք, կան նման, կա նման կարծիք, ես լսել եմ նման կարծիք, բայց ես չեմ կարծում, որ նույն այդ իշխանության, ովքեր որ հակասորոսական են, հա, ենթադրաբար եւ իրենց սրտով է, իրենք ազնիվ չեն իրենց մղումներում։ Իրենց ընդհանրապես պետք է հավասարը կշռեն։ Այո, առևտրային, այսպես ասեմ, մոտեցում է դա։ Դա հավատի կռիվ չի իրենց համար։ Դա իրենց համար ուղղակի այդպես շահերի հավասարակշռության մի քիչ է սրանց ախորժակը մեղմելու, հա, այս այդ ծիրին մեջ կարելի է դիտարկել։ Նկատենք, իրենք բավականին մետաստազները, իրենք շատ, այսպես ասած, ձեր ասած 20 տարի շարունակ իրենք ցանել են եւ այսօր երբ պետք է հնձեին, կարծես մի քիչ այնպես չի ստացում։ Այնուհանդերձ, նկատեք արտադրության նախարարը, որը ձեզ դատի է տվել, դուք իր դուք վիրավորել եք իր արժանապատվությունը։ Չկա, անկեղծ ասած, չգիտեմ որտեղ եմ վիրավորել, որտեղ բայց միջի մաչեմ։ Ինչ կարելի իր արժանապատվության հետ խնդրում եմ նախաձեռնել։ Ես իր արժանապատվության հետ միգուցե կարող շատ բաներ եմ արել, բայց ամեն դեպքում հայցը դեռ չեմ ստացել, ես չունեմ այդ հայցը, ես չգիտեմ ինքը ինչի դեմ է բողոքում։ Դուք հակընդդեմ հայցով հանդես չի գալու։ Մի հատ էլ տեսնեմ այդ ինչի՞, ի՞նչա ուզում ինձանից Ռուստամ Պատասյանը եւ իր կինը։ Սորոսի գրասենյակի սիրելի Ռուստամ Բադասյանը ինչա ուզում ինձանից, մի հատ տեսնեմ եւ ոստայը պատասխանում էին այդ ֆիասկոին, մի երկու խոսքով շատ կարճ ներկայացնենք, որ իրենք ձեր եթերից ես հրապարակեմ կանոնները սորոսականների համար ինձ հետ շփվելուց, որպեսի անվտանգության կանոնները, հա, երբեք չմտնել ինձ հետ ուղիղ կոնֆրոնտացիայի մեջ, եթե ես ինչ որ մեկին, այսպես ասած, հոշոտում եմ, եթե ես ինչ-որ մեկին ոչնչացնում եմ, երբեք չհամարձակվեք մտնել այդ պրոցեսի մեջ, որովհետև հենց այդ նույն պահին կդառնաք ինքներդ իմ
այսպես ասած սա ի՞նչ նկատի ունեք Սա նկատի ունեմ եթե ես որևէ սորոսականի ոչնչացնում եմ հրապարակային առումով նշանակում է որ դա այդպես է պետք ու ես ունեմ դրա բոլոր հիմքերը ունեմ բոլոր ապացույցները ուղղակի ես ամեն ինչ միանգամից չեմ ներկայացնում ես ներկայացնում եմ քայլ-քայլ ու եթե ինչ որ մի այլ սորոսականի թվումա որ ինքը կարող է իր գրանտի ընկերոջ պատիվը փորձի պաշտպանել իմ մոտ հաջորդ զոհը ինքը կդառնա անձերը կոչեց իրենց անունը դուք նկատի ունեք Լարիսա ես անձերը կոչում եմ իրենց հաջորդը անպայման ցանկացած սորոսականի կողմից որևէ այսպես ասեմ ինչ որ քայլ իմ նկատմամբ կամ իմ պայքարի նկատմամբ պարտադիր ոչ միայն այդ սորոսականի նկատմամբ կունենա շատ կոշտ պատասխան ու շատ ցավոտ այլ նաև անձամբ Լարիսա Մինասյանի համար անձամբ Լարիսա Մինասյանին ես անընդհատ դնելու եմ վատ վիճակի մեջ անընդհատ այս տարի ես այդպես եմ դրամադրված այն առիթներով այն պատճառներով որոնք որ կառաջացնեն իր սորոսիկները Այսինքն իմ պայքարը դուք վախեցնում եք նրանց սպառնում եք սպառնում եք այո սպառնում եք Էդմոնը ես չեմ ոչ թե սպառնում եմ ես նախազգուշացնում եմ որովհետև իմ ասացները չբացի որովհետև իմ ասացները դրանք բոլորը իրականանալու հատկություն ունեն ես ոչինչ հենց այնպես չեմ ասում նրանք անցյալ տարի ճաշակեցին ինձ սկզբնական շրջանում անլուրջ ընդունելու պատուհները ճաշակեցին։ Եվ դա ինձ ահագին օգնեց իդեպ ասեմ ձեզ։ Հիմա փորձում են արդեն իմ դեմ եւ մեր ստեղծած այդ շարժման, այս մեծ շարժման դեմ ինչ որ քայլեր ձեռնարկել, բայց արդեն ուշացած, որովհետեւ արդեն հասկացել են։ Բակ օֆիսներ ինչպես կան Նիկոլ Փաշինյանի հետևում, այնպես էլ քո հետևում չկան բակ օֆիսներ, որտեղ ձեզ այդքան ինֆորմացիան եւ նաեւ այս դուք ասել եք որ Սորոսի հիմնադրամը կզրկի Նիկոլին հասարակական աջակցությունից մարգարեական խոսքեր են սրանք ես ձեզ անկեղծ ասեմ ինչ նկատի ունեք բակ օֆիսներ եւ բակ օֆիսներ առաջին հարցին պատասխանում եմ ինձ աջակցում են շատ մարդիկ ֆինանսական առումով ֆինանս այո ֆինալը իշխան սորոսականներից նույնպես իդեպ ասեմ ձեզ հիմա թողեք բացատրեմ թողեք բացատրեմ ֆինանսական առումով ձեր եթերից ամոթանք եմ տալիս մեր ազգությամբ հայ մեծահարուստների ովքեր սորոսի չափ չկան որ իրենց հայ լինելու այդ տեսակի պայքարի համար ներդրվեն։ Իրականում այդ ապուշ միֆը, որ կա, որ մեզ ֆինանսավորում են եւ այլն, դա շատ ծիծաղ միֆ է։ Հա, բրեմարկային ինչ-միջում անեն։ Ասեք։ Օրինակ ես ինչքան տեղեկացված եմ, Արթուր Վանեցյանը փորձում է որոշակի հասարակական նման պլատֆորմ ստեղծել։ Դա հակընդդեմ է, նա կարողանա, դա ի՞նչ է։ Տեղակ եք։ Տեղակ չեմ, անկեղծ ասած չգիտեմ, չեմ կարող մեկնաբանել այդ շարժումը, այդ Արթուր Վանեցյանի ինչ որ ծեծվելիքը ես ոչ կարի ես հնարավոր է գտնվի մի օլիգարխ կամ մի պայքարող մարդ կամ մի լավ որ կարողանա այս մարդուն պայքարել իհարկե ես շատ սուղ միջոցներով բավական ացնում եմ այդ պայքարը եմ տարել համաձայն ես այս պայքարի տեխնիկան արտահանելու եմ դուրս ես դրա վրա եմ հիմա աշխատում եմ այս պայքարի ստրատեգիան, այս պայքարի արդյունավետությունը դուրս արտահանելու վրա եւ բավական լուրջ հաջողություններ եմ գրանցել այդ հարցում։ Հիմա ես ձեր թույլ տվեք ձեր հարցին պատասխանեմ։ Ֆինանսալ յութա ֆինանսատնտեսական հատվածով մենք բավական թույլ ենք։ Մեր օլիգարխը, մեր մեծահարուստը կա գերադասումա երկու քյաբաբ ավել ուտել, մի Բենտլի ավել քշել, բայց երբեք ինքը ներդրում չի անում, չի անում։ նման ազգային պրոյեկտների մեջ երբեք չի անում ու չի էլ անելու։ Մենք այդ ազգն ենք, եկեք այդ ընդունենք, ժողովենք առաջ ցավոք, որտեղ մենք հաշվի համար ունենք եւ այդ հաշվի համարի վրա ապնում հաշված մի քանի, եսպես ներդրում բաները, նվիրատվությունները, ոնց որ առանձնապես լուրջ ինչ որ շարժ չի եղել։ Ես հույս ունեմ, որ հաղորդումից հետո մենք արդյունքներ կգրանցենք։ Ես լավ ձեզ համարում դուք շատ լավատես եք, որտեղ այդպես ես վստահ ասում եմ, որ չի լինելու այդպես արդյունքներ։ Հաջորդը դեկին կարմեն բեք օֆիսի մասով ինֆորմացիայի հետ կապված իհարկե անշուշտ ես ինֆորմացիայի տարբեր աղբյուրներ ունեմ օրինակ իշխանական իմ աղբյուրները չմոռանանք որ ես իշխանության այսօրվա իշխանության մեջ շատ ավելի շատ ընկերներ եմ ունեցել եւ ունեմ
քան նախկին իշխանության մեջ։ Ես հանրապետականից մենակ Արմեն Աշոտյանին էի ճանաչում։ Իսկ ԿՊ-ի ամբողջ անձնակազմին ես իմաց շատ ջերմ ճանաչել եմ, շատերին, շատ շատերին։ Ուսան ոչ Նիկոլ Փաշինյան։ Նիկոլ Փաշինյանին եմ ճանաչել, շփվել եմ, այո, եւ եկեք շատ կոնկրետ անունների վրա չֆիքսենք, ասենք։ Օրինակ Լիլիթ Մակնուցի հետ շատ ջերմ հարաբերություններ եմ ունեցել դեռևս 2004-3 թվականից։ Այդ ժամանակ որ դուք չեք ճանաչում, ասեք։ Նիկին Լարիսյան կկասկածի Տիկին Մակնուցին։ Էական չի։ Ես նաեւ ունենք Լենան Ազարյանին հետ եմ հանդիպել այն ժամանակ, երբ որ ինքը դիմադիր պատգամավոր էր, ինչ որ գործնական թեմայով իհարկե։ Դավիթ Սանասարյանին հետ եմ շփվել։ Բոլորի այդ ում գիտեք, ես Հրաչ Հակոբյանի հետ շատ ջերմ հարաբերություններ եմ, եւ այլն, եւ այլն, չէ, ավելի չեմ խորանանք։ Հիմա իհարկե ունեմ մարդիկ, կան մարդիկ, ովքեր որ ներսում տեսնում են այդ ամեն ինչը, շատ բաների հետ համաձայն չեն եւ ինձ օգնում են։ Մեկ։ Երկրորդ, կան մարդիկ հենց Սորոսի գրասենյակում, ովքեր բարեխիղճ մոլորության մեջ էին մինչև անցած տարի։ Ես չէ որ ժամանակ տվեցի այդ մարդկանց դարձի գալու, որովհետև ամեն մի վերադարձած սորոսական իմ համար շատ ավելի թանկ է, քան 10 հատ ոչնչացված սորոսական, հասկանում եք։ Ամեն մի մարդ, ով որ հասկանում է, գիտակցում է, որ իրան ներքաշել են այնտենց ինչ-որ հակապետական ինչ-որ բանի մեջ, դուս է գալիս։ Այնտեղ մենք մարդ ունենք, բան Սորոս, մենք չէ, Սորոսի գրասենյակում կան մարդ, կա մարդ, որ այս ամեն ինչ արցունքում ուղղակի բարձր աշխատավարձից հրաժարվել է, դուս է եկել։ Եվ նրանք ամիսներ ա դրել են աշխատանքի հայտ գյուբան, հայտարություն են դրել, հրապարակել, ոչ մեկ չի դիմում։ Իրանք գրանտի հայտարություն են տալիս, ամիսներ շարունակ գովազդ են դնում, ոչ մի դեպ լրագրողական գրանտի մասին, ոչ մեկ չի դիմում։ Նրանք այլևս վարկաբեկված կառույց են, եւ այնտեղից էլ են մարդիկ մեզ օգնում ու շատ։ Հիմնական ամենաշատը մեզ օգնում են հենց Սերոսի գրասենյակի ներսից։ Հաջորդը, վերջին 4-5 ամսվա ընթացքում մեզ միացավ հանրությունը։ Դա ամենա, այսպես, մեծ աջակցություններ, որը մեզ կարող էին տալ մարդիկ։ Օրինակ բերեմ ձեզ, մարդիկ, տարբեր մարդիկ սկսեցին նկարել Լարիսա Մինասյանին և ուղարկել ինձ։ Գիտեք, առանձնապես ոչ մի բան չի, ինչ որ ես ինչ որ հատուկ չու մեղքերի մեջ չի մեղադրվում նա, բայց օրինակ ազգային ժողովում նկարեցին, ուղարկեցին ինձ, ես տեղադրեցին Facebook-յան էջում, Լարիսան միանգամից սկսեց այդտեղ կռիվ գալմաղալ բարձրացնել ազգային ժողովը, ուղարկել, մարդիկ իմացան ու սկսեցին անընդհատ նկարել, ուղարկել, եւ ես լիքը նկարներ հրապարակեցի, ընդ ու միջև նրա հեռանալու պահից ազգային ժողովը։ Հասկացանք, այս բոլորը հանրության աջակցությունն է։ Կզրկվի Նիկոլա հասարակական աջակցությունից։ Սա շատ խորը միտք է, որովհետեւ իրոք իրենք շատ այսպես մորեխային տարածում ունեն մետաստազից։ Սորոսի գրասենյակը կոնկրետ ակնկալիքներ ունի Նիկոլ Փաշինյանից, Նիկոլ Փաշինյանի իշխանությունից, որոնք ըստ էության չեն իրականանում, որովհետև այդ ակնկալիքների մեծ մասը Նիկոլ ինքը ուղղակի ֆիզիկապես նաև վիճակի չի բավարարել։ Դրանք շատ վատ ակնկալիքներ են, դրանք կարող են շատ լուրջ ցնցումների բերել, եթե Նիկոլ Փաշինյանը գնա այդ ուղությամբ։ Եթե չմոռանանք, դա բանի այդ կրթության նախարարության անցյալ տարվա այդ ցույցերը, այդ ֆիլմի, տրանսգենդերի ֆիլմի հետ կապված այդ ցույցերը, իրանք դրանք այդ պիկներ, անվտանգ ցույցերի պիկներ։ Դրանից են կողմ արդեն ցույցերը ուղիղ վտանգ կսկսեն ներկայացնել հենց իշխանության համար, իսկ Սորոսի գրասենյակը ըստ էության ինքը չունի այդ հանրային աջակցությունը, որպեսզի կարողանա կառավարել այդ ցույցերը, այդ հանրային կարծիքը եւ այլն, այլևս ոչ մեկ չի հավատում նրանց։ Նրանք զրկված են այլևս հանրային աջակցությունից, բայց ծերմատ ուրիշ կարևոր բան կա։ Բանն այն է, որ միջազգային աջակցությունը, խոսքը արևմտյան երկրների կողմից միջազգային աջակցության մասին է, դա գալիս է Սորոսի խողովակներով Նիկոլ Փաշինյանին։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը հեղափոխության առաջնորդ եւ Նիկոլ Փաշինյանը իշխանության զավթող, ուզուրպատոր, դա ընդհանրապես մի քայլ է այստեղից այնտեղ։ Եվ այդ քայլը, այդ մի քայլը ապահովում են հենց սորոսականները արևմտյան երկրում իրենց իրական մեծ լուրջ ցանցով։ Այսինքն Նիկոլ Փաշինյանին, որ Եվրոպայում ընդունում են որպես հեղափոխության առաջնորդ, այլ ոչ ուզուրպատոր,
Դա արվում է հենց Լալիսա Մինասյանի եւ նրա եվրոպացի ընկերների ջանքերով։ Սիրելիս։ Ասեք։ Ստացումը ինչ։ Դուք կոնկրետ Լալիսայի գրասենյակը, որը մի քանի մետր այն կողմ է մեզանից, դուք կարողանում եք այնտեղ, այսպես ասած, պայքարի ճիշտ մոդերացիայով ճնշումներ բանացնել ճակերտներում, բայց դուք ընդհանուր պրոցեսի վրա չեք կարողանում ասել։ Եվ իրենք այն օջախները, այն ինստիտուտները ամբողջական, որ ունեն, դուք էլ գիտեք ինչ են։ Մենք դուք դրա վրա չենք կարող, եւ այդ դասը ինչ եղավ։ Կարո՞ղ եմ, մի րոպե։ Թույլ տվեք չհամաձայնվել ձեզ հետ։ Երբ ես ինչ եմ անում։ Ես զրկում եմ նրանց հանրային աջակցությունից։ Ես չեմ կարող այս բաժինը։ Չէ, ինստիտուտներ են աշխատում, սկսած բողոքական եկեղեցուց, ընդհանուր միջավայր։ Ամեն ինչը հարց տվել եք, պատասխանեմ ես։ Կրկնեմ նորից։ Ես զրկում եմ Լարիսա Մինասյանի գրասենյակը հանրային աջակցությունից, եւ ինչ մեթոդով եմ դանում, դա բացահայտում եմ նրանց իրիսկական էությունը։ Նրանք այլևս Լարիսա Մինասյանի հիմնարկի մասին են խոսքը գնում։ Նրանք այլևս հանրային աջակցություն չունեն Հայաստանում։ Միջազգային ասպարեզում բնականաբար դա լրիվ ուրիշ, այսպես ասեմ, ռազմախի խաղ է, որը կամ միջազգային հակասոռոցական ուժերը կվերցնեն այդ, այսպես ասած, պասը ու հենց այդտեղ այդ գոլը կխփեն միջազգային հարթակներում, կամ չեն վերցնի։ Այդտեղ ճիշտ է, ես որևիցե ազդեցություն չեմ կարող ունենալ։ Ես ընդհանրապես կարող եմ, բայց վտանգը այդտեղ է, չես ցինին արեք։ Վտանգներ շատ կան, ոչ միայն այդտեղը, վտանգներ շատ կան հենց այս process-ի մեջ։ Ի վերջո չմոռանանք, ես դուրս եմ եկել մի մարդու դեմ, ով որ ֆորսի գնահատականներով աշխարհը նահարուց 10 մարդկանցից մեկն է։ Սիրելի Մալյան, բայց նայեք, Թրամփն ու Սորոսը հակասությունների շատ խոր քնջուկի մեջ են, այսպես ասած, Թրամփը նյարդային նյարդայնանում է պաշտոնական միացյալ նահանգները, շատ խոր հակասություններ ունի Սորոսի հետ եւ նրա գործունեության հետ, որ Թրամփի անունով չտանկեց ամեն ինչը։ Մի հələ դուք եք, դուք անդադ այդ աբսուրդը նշում եք։ Մի փոքրիկ միջազգային ասեցիք, մի փոքրիկ միջազգային պատույտ տանք, ու հետո նորից վերադառնանք Հայաստան։ Միջազգային ասվար Իսրայելը աշկելափակել է իր հիմնադրամի գործունեությունը։ Ռուսաստան թույլ չի տվել, հիմա երկրորդ մուտքն են ցանկանում իրենք անել, եւ կրկին նայեք ինչ արագ շարժումներ է անում Պուտինը իր հասարակությունը վերա, այսպես ասած, տյունինգ անելու համար։ Հիմա ուզում եմ, ինչ եմ ուզում ասել, որքան էլ այս անհատական հզոր հիանալի, հիանում ենք մենք ձեր պայքարով, ասեմ իմանաք, եւ այնուհանդերձ դա չի կարող, եթե պետությունը թողնում է իրենք աճեն, շատ մեծ արդյունավետություն չեն կարողանալ ունենալ։ Ինչ եք կարծում, ինչ պետք է արվի դրա համար։ Ես կարծում եմ, երբ քայլը սածես նշում։ Դուք ես կարծում եք։ Դուք չեք գնում ընդ։ Ես կարծում եմ, որ դուք սխալվում եք։ Ինչի համար, որովհետև նրանք ձեռք բերեցին իշխանական լծակներ, սորոսականները, բայց կորցրեցին այն, ինչ իրանք ստեղծել են 20 տարի շարունակ։ Այսինքն թուլացան դրանով։ Այո, գաղափարապես հավատացնում եմ ձեզ։ Այս պայքարը արդյունավետ չեր լինի 2 տարի առաջ։ Չէ լինի, որովհետև ցանկացած առարկայական քննադատությանը, ցանկացած այս պղծության բացահայտմանը իրանք հակադրելու են Սերժը, բանց, ես ինչի գիտեմ, կոռուպցիա, ֆելան, ֆստան, իրանք հիմար այդ բաներով, ելույթներով։ Հիմա ձեր եթերից այդ տարում եմ, այս տարի պայքարը տեղափոխվելու է ավելի կոշտ փուլ։ Այսինքն, պայքարի մեջ ներգրավելու է լայն հանրությունը։ Լայն հանրությունը միանալու է մեր պայքարին, ընդ որում ոչ այն միայն այն առումով, ինչով որ սովորաբար ընդունված է պատկերացնել լայն հանրության պայքարը։ Տեսեք, ես ձեզ օրինակ վերցի նկարների մասով, հա, որ մարդիկ նկարում ու ուղարկում են։ Ես կարծում եմ, արդեն ժամանակն է, որ մարդիկ ոչ միայն ուղակի նկարեն Սորոսի վաստակներին, այլ նաև ես կարծում եմ, որ մարդիկ պետք է նայեն այդ մարդկանց աչքերին ու թքեն մրեն ուղիղ տեքստով։ Դուք չեք պատկերացնի, ինչ մեծ հաճույք է։ Լայվեր, հանրային պայքար, հավաքվում են, դա տանելու է իշխանապողության, պարոն Մալյան։ Ինձ եկներ, ես իշխանապողության օրակարգ չունեմ իմ մոտերած։ Ես չունեմ այդ օրակարգը։ Եթե Նիկոլ Փաշինյանը ի վերջո կվրընդի սրանց իշխանության միջանցքներից, ես ասենց ասեմ, ես մեծ խնդիրներ չեմ տեսնում, չունեմ։ Մի այսպես է հետաքրքիր հարց, պարոն Մալյան, եթե ավելին ասեմ, եթե կվրընդի, եթե Նիկոլ Փաշինյանը կվրընդի, ես ինձ տեսեք հանրային օֆերտա եմ անում։ Ես նույնիսկ Հայաստանում էլ չեմ մնա, ես կթողեմ երկրից կգնամ մի որոշ երկրում իմ կյանքը շարունակեմ։ Ժամանակավոր։
Մինչև իր իշխանությունը գնա Նիկոլի, որտեղ ես Նիկոլ Փաշինյանի իշխանության ժամանակ չեմ պատկերացնում իմ սուսուփուստունը նստելը։ Պատկերացնենք, հնարավոր է, որ Փաշինյան Նիկոլը ցանկանում է իրենց թուլացնել, իրենց ոչևս անել, եթե ցանկանար, եթե աներ, ինչ կլիներ։ Դե հիմա ձեր հարցին ցենց պատասխանեմ։ Սորոսականները օգնեցին Նիկոլ Փաշինյանին զավթել իշխանությունը։ Այո։ Սակայն իշխանությունը պահել Նիկոլ Փաշինյանին կարող է օգնել լրիվ հակառակ բևեռը, անուններ չեմ տալիս, այսինքն ոչ սորոսականները։ Սորոսականները սենց թենց բեր են դարձել Նիկոլ Փաշինյանին անձի վրա։ Գեոխաղաքական ֆակտորն էլ է դրա մեջ։ Ոչ, մի բան չեմ կոնկրետացնում ես դեռ։ Նիկոլ Փաշինյանին օգնեցին գալ իշխանության սորոսականները, բայց հիմա խանգարում են ինքը։ Խանգարում են եւ ինքը, այո, հնարավորության դեպքում մեծ հաճիկով կազատվեր, բայց դա դրա գինը Նիկոլ Փաշինյանի համար կրկնե կլինի միջազգային հանրության մոտ հեղափոխական առաջնորդի անունի, այսպես ասեմ, սպառում, այլևս նա դիտարկվի ոչ թե հեղափոխական առաջնորդ, հասկանում եք, Միացյալ Նահանգներում ովքեր իրան դիմավորեցին եւ ցույց արեցին դեմոկրատները, Սորոսը, Ադամ Շիֆը, դեմոկրատ է, այո, այո, ճիշտ եմ, թե ճիշտ եմ, ովքեր որ Սորոսի փողերով, լավ, շատ մտանք, եւ հիմա պատկերացեք հաջորդ այցի ժամանակ Նիկոլ Փաշինյանին որևէ մեկը չի դիմավորում Միացյալ Նահանգներում, որտեղ ինքը արդեն սորոսականներին էստեղ նեղել է, Ադամ Շիֆը այլևս ընկեր չի, Թրամփը երբեք նրա ընկերը չի եղել, եւ Նիկոլ Փաշինյանը տխուր է, մենակ կանգնում է այդ Գլենդելի պարկում ու ոչ մեկ չկա այլ։ Այդ դա լինելու է բոլոր պարկերում, եթե ինքը սորոսականներին էստեղ նեղի շատ։ Մեկ դիտարկում կատարեմ ձեզ համար, որը պրեամբուլայում չէի ներառել։ Ձեր փաստացի պայքարը, այսպես ասած, եթե դուրս են գալիս Շումանյան ռեզոնանսի, հիմա աստրալ ոլորտի պայքարը, եկեք հասկանանք, էլի, աշխարհը վաղուց դուրս է եկել քվանտից անգամ վերև։ Հիմա ձեր պայքարը, դուք լինելով քաղաքնայական զարդ, բավականին հետաքրքիր տիրախավորումով, ես չգիտեմ դուք դա գիտակցեցիք թե ոչ, դուք ասում ճանաչեք ճշմարտությունը եւ ճշմարտությունը ձեզ կազատագրի։ Դուք ամենակարևոր բան արեցիք, դուք ասացիք ճշմարտությունը եւ ճշմարտությունը ազատագրեց բոլորին։ Հիմա անդրադ խոսակցություններ է գնում, ինձ ձեր կարծիքն է հետաքրքիր։ Ես այստեղ փոքրիկ այսպես դեժավյու կանեմ Ֆաուստի հետ, Գյոթեի։ Ֆաուստը ծախեց իր հոգին, չէ՞, Մեֆիստոֆելին։ Ահա, ես ուզում եմ ասել, մեր իրականությունում ո՞ր շերտերում դա տեղ ունեցավ եւ ամենաբարձր շերտում դա եղավ, դա հիմա դարձի ինչ հոգեբանական աստրալ վիճակ է, դա ինձ շատ հետաքրքիր է, որտեղ շատերն են ասում, ահա, սա նա ծախեց իր հոգին սատանային։ Իրականում այդ մարդիկ, ովքեր իմ պատի վրա կան քարտեզագրված, այդ մարդիկ վաղուց են իրենց հոգին ծախել, իրանք այլևս հոգի չունեն, հասկանում եք, Սորոսը եթե վաղը գնա վազելով գլուխը խփի պատին, Դանիել Հովհաննիսյանի կայքը հաջորդ օրը կգրի, որ ես խնդրում եմ ընդհատեք, էլի, հա, Կարմեն ջան, շատ եմ խնդրում։ Լավ։ Թույլ տվեք իմ մտքերը արտահայտեմ։ Ուրեմն նորից ասեմ, Սորոսը եթե վաղը վազելով գա գլուխը խփի պատին, հաջորդ օրը Դանիել Հովհաննիսյանի կայքը կգրի գլուխը պատին խփելու առողջարարության մասին ինչ-որ նյութ իր ֆիպեյեմ կայքով։ Այսինքն իրանք մարդիկ են, որ չունեն իրանք կարծիքը, չունեն իրանք մոտեցումները, չունեն իրանք սկզբունքները, իրանք այդ ամեն ինչը վաճառել են, հանձնել են եւ դրա դիմաց տանում են փող, գումարներ են ստանում, իրանք լավ են ապրում։ Այն մարդիկ, ովքեր որ հավատացել են, որ հավատով են դուրս եկել փողոց հեղափոխությունը արել են, մասնակցել են այդ ճակերտավոր հեղափոխությանը ինչ որ լավի ակնկալիքով, այդ մարդիկ խապված են, այդ մարդիկ վատ են ապրում, այդ մարդիկ շարունակելու են վատ ապրել, հասկանում եք։ Ես ինձ մասին չի, ինչու է ձեզ ընդհատում, ինչու հակնդեմ, հայցով դուք հանդես եկաք, ես ինձ մասին չեմ, դա այնքան հասկանալի վիճակներ է, ես ինձ մասին չեի ուզում ասել, շատ ավելի վերին էշելոններում ֆաուստություն կա։ Դե, որպես ստեղծագործող մարդ ասեմ, այո, ես տեսնում եմ այդ, որպես ստեղծագործող մարդ եմ պատասխանում ձեր հարցին, ոչ թե որպես հասարակական գործիչ, այո, ես տեսնում եմ այդ, գիտեք, ես նաև տեսնում եմ վիճակ, երբ որ մարդը փորձում է իր հոգին ծախի արդեն մի քանի սատանայի, այլ ոչ թե մի, հասկանում եք, ինքնգած իր հոգու համար բան է ուզում, գնորդ է ուզում, եւ նույնիսկ այդ սատանան չի առնում այդ հոգին, ես այդպես ինչ-որ իրավիճակ եմ տեսնում, որովհետեւ սատանան որ է շեղում,
ամենավերևի էշելոնի մասին է խոսքը գնում, ամենաբարձր էշելոնի մասին է գնում խոսքը, որտեղ ես տեսնում եմ մարդ, ով հանուն իշխանության, իշխանությունը պահելու, այլևս ընդունակ է ամեն ինչի, այնպիսի բաների, որ վերջին 100 տարում հանուն իշխանության թափված բոլոր արյունները ուղղակի ծաղիկներ են համարվելու այդ ամեն ինչի դեմ։ Ես տեսնում եմ այդպիսի մարդում, իշխանության ամենավերին էշելոնում։ Պարոն Ալյան, որքան էլ դուք ցանկանաք ասել, որ ես քաղաքականությունով չեմ զբաղվում, իմ սորոսա պայքարը ասեմ, դա ոչ մի կապ չունի քաղաքականության հետ, այնուհանդերձ ձեր պայքարը ես գնահատում եմ որպես նաև քաղաքական պայքար, ինչ կլինի, ինչու եմ հարցնում, որտեղ դուք մինչև հետևյալ ժամանակ եք տվել դարձի գան սորոսիկները, աբսուրդ։ Չէ, իդեպ օգնում եմ, մարդիկ կան, ովքեր որ արդեն նորից կապի են դուրս եկել եւ փորձ ունեն գալ։ Օվերտոնի պատուհանի վերջին էտապը, այսինքն Օվերտոնի կանոնի վերջին չափը, ինքը քաղաքականությունն է հենց։ Այսինքն ինչ որ մի երևույթ անընդունելից չափ առ չափ, քայլ առ քայլ, աստիճան առ աստիճան բերում ես քաղաքականություն։ Ի վերջո Օվերտոնի պատուհանի իմաստը անընդունելին բերելն է քաղաքականություն։ Իսկ եվ դրա թե հակառակ կողմից գանք, չէ՞ որ դուք սկզբից ասացիք, որ ես Օվերտոնի պատուհանը ներ այն մյուս կողմից, հակառակ կողմից կարող եմ բացել եւ դա իրականում այդքան էլ չեք սխալվել։ Ես հենց հակառակ կողմից եկա։ Ես պայմանական Վարդգես Գասպարի դիմակը պատրեցի։ Հասկանում եք, Վարդգես Գասպարին, ով ինչ որ որոշակի ժամանակ առաջելում գոռում էր կոռուպցիոներ, օլիգարխ եւ այլն եւ այլն, ես իրավիճակը բերեցի այնպես, որպեսզի մարդիկ տեսնեն, որ Վարդգես Գասպարին ունի օլիգարխներ, որոնց դեմ պայքարում է, իսկ որոշ օլիգարխների դեմ չի պայքարում, իսկ որոշ օլիգարխներից հնարավորն է փողել ստանում, օրինակ Ջորջ Սորոսից, որտեղ ինչով է տարբերվում օլիգարխ Ջորջ Սորոսը օլիգարխ Գագիկ Ծառուկյանից, իմ համար ավելի ընդունելի է Գագիկ Ծառուկյանը, որտեղ նա ազգանունը Յանով է վերջանում, կամ դեկուս նույն Սամվել Ալեքսանյանը, իմ համար ավելի ընդունելի է եւ ավելի հասկանալի է Գագիկ Ծառուկյանը եւ ավելի մոտ է ամեն ինչով Գագիկ Ծառուկյանը, Սամվել Ալեքսանյանը, Խաչատուր Սուրքյասյանը, մյուս այն բոլոր այն օլիգարխները, ովքեր Յան ազգանունով են։ Եվ դուք ճիշտ եք, այո, քաղաքականությունը դա այն վերջին հանգրվանն է։ Ինչ է լինելու, ինչ է լինելու։ Նայեք, ես նորից եմ վերադառնում մեր հաղորդման սկզբին։ Մենք այսօր այս իշխանությունների օրոք արդեն քաղաքական առաջին արյունն ունեցան, որքան էլ ցավալի է ինձ համար այդ մասին արձանագրումը, եւ մենք միշտ վախեցել ենք, քիչ առաջ դուք նոր շատ, այսպես ասած, հիպերբոլիկ, գրեթե դեզիրական հիպերբոլիզմի արտահայտություն օգտագործեցիք, որ նա փորձում է ծախել հոգին մի քանիսին, այլևս գնովդ չկա, եւ դրա բացակայությունը այդ տարածքը լցվելու է, ինչով թող չտա Մոզարյան։ Օրինակը ձեզ ասեմ, նույն իրավիճակի։ Այդպես եղել է Եգիպտոսում Մուհամեդ Մուրսիի հետ, ով Եգիպտոսի պատմության առաջին ժողովրդի կողմից ընտրված նախագահներ։ Մինչև իրեն չի եղել, ու ես ընտրության այնտեղ եմ եղել, ես տեսել եմ ինչ ցնծություններ։ Էս ինչ էր Երևանում կատարվում, ոնտեղ տեսնեիք ինչ էր կատարվում։ Մարդիկ ուղղակի տենց սուհատուրս էին եկել փոստները խելագարության աստիճան, ճանճով գոռում են, եւ ի՞նչ եղավ։ Ընդամենը 1 տարի անց, 1 տարի անց Մուհամեդ Մուրսիի հոգի համար ոչ մեկ այլևս գին չտվեց, ոչ Արևմուտքը, ոչ Ռուսաստանը։ Ընդամենը 1 տարի հետո Մուհամեդ Մուրսին բանտում էր, անցյալ տարին 6-7 ամիս առաջ մահացավ դատարանում։ Երկրի հետ ի՞նչ է տեղի ունենալու, շատ դիպուկ պատկերավոր օրինակ բերեցիք, ի՞նչ է լինելու երկրի հետ։ Մենք Եգիպտոսը Ղարաբաղ չուներ մեծ հաշվով, Եգիպտոսը երկու կողմից շրջափակման մեջ չէր որպես այդպիսին, ես մեր վիճակն եմ ուզում ավելի քան ներկայացնել, քան մենք այսօր բավականին մեծ ակցանի մեջ ենք։ Գիտեք, Իրանը պայթում է մեր կտի տակ։ Գիտեք, դա կախված է ձեր հարցի պատասխանը, կախված է նրանից, թե այս իշխանությունը հեռանալուց ինչ աստիճանի վնասներ կհասցնի մեր պետությանը։ Ինչ աստիճանի կլեն այդ վնասները, այսինքն դրանք վերականգնելի կլեն, անվերականգնելի կլեն։ Այս ամեն ինչից հետո մենք փորձելու ենք այդ փշրանքներից վերականգնել մեր պետականությունը։ Այո, դա լինելու է վերքաղաքական աշխատանք։
Այսինքն մարդիկ ոչ թե ինչ-որ կուսակցությունով են դա անելու, այլ դա վերքաղաքական, դա բոլոր այն մարդկանց գործունեությունով պետությունը սիրում են, ովքեր իրենց մեջ այդ պետությունը կրում են, հա, ասենք օրինակ Արթուր Դանելյանը, ասենք օրինակ եմ վերում ձեր եթերից, ես ինքը ուրի շատ մարդիկ, այտենց մենք միասին այդ փշուրներից հավաքելու ենք, նայած ինչքան փշուր կմնա, շնորհակալ եմ շատ։ Չասացիք փետրվար մինչև ինչու եք ժամանակ տվել, ինչ եք անելու։ Ասեմ, բացահայտ եմ, փետրվար մինչև տվել եմ ժամանակ, որովհետև ես մեծ կռիվներից առաջ, մեծ, որոնք շատ մեծ զոհեր են ճակերտավոր պահանջելու հակառակորդի կողմից, մարդասիրական ակտ եմ անում, թույլ եմ տալիս, որպեսզի այն մարդիկ, ովքեր կցանկանան չմասնակցել այդ կռվին, դուրս գան, դա ես արեցի ամռանը։ Ես կռիվ ասելով նկատի ունեմ մեր ակցիաները, մեր գործունեությունը։ Եվ փետրվարից հետո շատ մեծ կտրվի ունենալու, շատ մեծ, չեմ խնայելու ոչ մեկին, գերիներ չեմ վերցնելու, դա փետրվարից հետո սկսվելու է այդ պատկերավոր ասած կոտորածը, այդտեղ լինելու է շատ ցավոտ ու շատ գլուխներ են թռնելու ու շատ ավելի կոշտ մեթոդներով քան մինչև հիմա։ Մենք բացահայտենք մեր հաղորդման ավելի չեմ կարող ասել, կարող եմ ասել, որ շատ մարդիկ կան, ովքեր ցանկանում են ուղակի փողոցներում կանեն թքեն մրեն սորոսականներին, ինչ ասես չասեն, ես եմ իրանց ես մինչև զսպում հիմա և փորձեմ զսպել մինչև փետրվար։ Դա տերոր է։ Դե ինչ որ ուզում ա թող գնահատվի, ինչ ոնց ուզում թող գնահատվի։ Ես պարտավորություն չունեմ այդ մարդկանց զսպելու, հասկանում եք։ Հասկացանք։ Հանգուցալուծում են տեսնում, մարդիկ արդեն տեսել են, որ ինչ-որ խոմ կա, ձեզ դատի կտան, չգիտեմ ով, երևի նորից տիկին Լարիսան։ Սիրով, ես այդ դրանից սպասում եմ։ Իսկ եթե ասաս մի հարցը դուք նստեք։ Այդ պահից սկսած, որ պահից, որ ես կնստեմ, ես կդադարեցնեմ իմ հանրային գործունեությունը։ Բայց ամբողջ մեքարն ի՞նչ կլինի, այս հարցանքով որտեղ ենք տանում հանրության խնդիր է կդառնա։ Գիտեք, եթե իրականության մեջ ես պետք անեմ, ահաբեկիչ մարդասպանները պետք լինեն ազատության մեջ, դա իմ խնդիրը չի, դա հասարակության հիվանդության խնդիրն է։ Հասարակությունը, երբ որ կբուժվի, երբ որ կհասկանա, ով պետք է նստի և ով ազատության մեջ լինի, սիրով դուրս կգամ։ Ամեն դեպքում այսօր հասարակության կեսից մի քիչ-քիչ գործեր են հարուցված, բոլորը մեղադրվում են, որոշ մասը նստում է, հասարակությունդ ոչինչ չի անում, հասարակությունդ ոչինչ չի անում, հասկանալի, 37 թիվը հասկացած, հասարակությունդ ոչինչ չի անում։ Այն պահից, երբ որ ես կնստեմ, ընդ որում նաև խոստանում եմ, որ ինքս երբեք չեմ այդ տարի, որ ես քաղ բանտարկել եմ, անկեղծ ասած, ինձ մի գուցե դա նաև լավ կլինի, որ գնամ մի քիչ նստեմ, ես Facebook-ներից բաներից կտրվեմ, որ պահից սկսած որ ես կնստեմ, դա այլևս իմ խնդիրը չի, ես իմ անելիքը, իմ միսիան ավարտած կհամարեմ, այնքան ժամանակ, քանի դեռ էտ է իրականությունը, իմ երկրում իմ տեղը եթե բանտ նա, ես լրիվ համաձայն եմ այդ տեղի հետ, ես կգնամ կնստեմ բանտ, ունենալով աշխարհի համար բոլոր երկրների վիզաները, գնալու, ապրելու հնարավորություն դրսում, ես կմնամ իմ երկրում, եթե իմ երկրում որոշեն, որ իմ տեղը բանտն է, ես կընդունեմ այդ տեղը։ Նորմալ է, որ ձեր տեղը կարող է բանտը լինել, բայց դուք մի բան իմացեք, որ բոլոր չեռնակնիժնիկները, սև գրքավորները, ի վերջո գալիս են մի կետի, որտեղ իրենք կամ այսպես ասած կործանվում են, նույն Ֆաուստից վերցնեմ, կամ հիշենք, Ֆաուստը գրել էր, ոչ թե ի սկզբանե է բանը, այլ ի սկզբանե գործը, բայց հետո ինքը հետո նորից ասել էր, որ ի սկզբանե է բանը։ Նարեկ Մանյան, ես ձեզ հայտարարում եմ, ի սկզբանե էր բանը, և ձեր գործը պետք է հաղթի, երբ եք գնում Եգիպտոս, մի քանի կոպեկ աչքիս էլի չունեք, որ գնաք Եգիպտոս։ Մի քանի կոպեկ, ես տարեկան մի քանի անգամ գնում եմ Եգիպտոս, այս տարի դեռ չեմ գնացել, գործը, աշխատանքը շատ է, եթե կարողանա մի քանի օր գոնե 3-4 ինչ-որ ժամանակ հատկացնեմ, անպայման գնամ, ես այնտեղից Հայաստանում եմ շատ մեծ էներգետիկա։ Մանյան, հաճեմ, հո դու չեռնակնիժնիկ չես, ես ուզում եմ այսօր քեզ վերափոխել այս մարդու ներկայությամբ, մի գնա այլևս, գնա այլ երկրներ, մի գնա, Եգիպտոսը դա այն մեր անցյալն է, այնտեղ մենք ունենք մսի կացսաները, որոնց կար, էլ մի գնա, փոխի, ուղի փոխի,
կարող է այդ Հայաստանի ուղինել այդպես փոխվի։ Մտածիր այս ուղությամբ, Սիրիլի Մարիա։ Մտածեմ, խոստանում եմ կմտածեմ այդ ուղությամբ։ Բայց լրջորեն ընդունեցիր, չէ՞։ Հասկացա ինչ է կարգնարկում։ Կանեք։ Դե կմտածեմ դրա հետ կապված, համենայն դեպս նաև հաղորդումից հետո կքննարկենք, կարծում եմ, այս թեման։ Եղավ։ Եվ այսպիսի մի հարց, ձեր ճակատագիրը շատ հետաքրքիր է ստացել, այ ես եմ ձեր կողքին, ձեր հայրն է ձեր կողքին, ես ձեր հորը պատահաբին, ես ձեր բանորեն ոնց գնում, հանդիպում եմ ձեր հորը, գիտեք այդ պատմությունները, ես գնացել էի Ամարաս, մեկ էլ տեսնեմ, այնտեղ կապնած է Տեր Պետրոսը, մենք իրար այնքան սիրեցինք այդ պահին, այնքան ուրախացանք մեր ունեցած Աստծով, ինչև է, բայց դուք նաև չգիտեմ ով ինչ է ասում Գասպարյան Վովայի մասին, բայց ես գիտեմ, որ նա նույնպես շատ հավատք ունեցող մարդ է, թող որև եմ ասում, մի դատիր, որ չդատվես, կապը կա իր հետ։ Իհարկե, կապը միշտ եղել է։ Դուք այդ ոստիկանական եք նայել այդ կապը, թե մտածել եք, որ այստեղ հավատացյալների մի հատ այսպես կոնգլոմերատ, ձեր սորսականներն են իրար հետ հավաքում, այստեղ էլ հավատացյալների կոնգլոմերատ է հավաքվում ինչ-որ։ Կապը կա եղել է միշտ, կապը շատ ավելի վաղ է սկսվել, քան դուք պատկերացնեք, դեռևս իմ հիշելով կարող է դաժե ավելի վաղ է սկսվել, 90-ականների սկզբից, Վլադիմիր Գասպարյանը դեռևս կարող է նույնիսկ մայոր էր կամ փոխգնդապետ էր, միշտ այդ կոչումների շրջանակում, ինքը ամեն կիրակի օր գալիս էր Գեղարդի Վանք պատարակի, հայրս Գեղարդում էր աշխատում, իրանք այդ ժամանակվանից շատ մտերիմ են իրար հետ եղել, շատ այսպես ասեմ խնդիրներ և ոչ միանշանակ եղել նաև իմ ու Վլադիմիր Գասպարյանի փոխ հարաբերությունների ընթացքում, նույն իհարկե ժամանակը ցույց է տվել ոչ միանշանակ, բայց ամեն դեպքում մաքուր է եղել մեր հարաբերությունները, շատ պարզ հարաբերություններ եղել, բայց միշտ ստաբիլ դրական հարգանքի ակնածանքի փոխադարձ նոտայի վրա եղել, այսինքն միշտ պապայի կողմից օրհնությունները փոխանցվել է Վլադիմիր Գասպարյանին, Վլադիմիր Գասպարյանին Հիմնականում ասում են, դա Գասպարյանին են պիառանում, էչ է, ձեր թրություն, ես գիտեմ, որ Գասպարյանն էլ իր թրություններում, բայց մենք հիմա խոսել ենք ձեր իմ նախավերջին հարցն է, հաշվի առեք, ձեր թրությունները, որոնք են, ասենք թող իմանան սովորեն, թող օգտագործեն։ Հա, իմ թրությունը խիղճս է, ես դրա համար, երբ որ պոստ արեցի, ես ամառը գրեցի, որ վերջ մտնում եմ պայքարի մեջ, չեմ խնայելու ոչ մեկի բան, դա ինքս իմ առաջ երթում էր, գիտեք, երբ որ գալիս ես արդեն պետք է պատկերավոր ասես թշնամու վիզը կտրես ու դու տեսնես, որ այդ թշնամին ինքը հայ աղջիկ է 21 տարեկան, հա, այդտեղ թևը թուլանում է, բայց վերջ, չկա տենց բան, թևս չի թուլանալու, չի բրծնելու թշնամին, հասկանում եք, այդտեղ այդ սատանան ձեր ասած դևը ինքը մտել է 21 տարեկան, 22 տարեկան հայ աղջկա մեջ, չկա ձև հանելու այդ աղջկա մեջ, չեմ ուզում խորանանք, բայց հանելու ձևը դանակով վիզը կտրել է, չէ՞, էլի այս փուլնա, չկա ուրիշ ձև, այս փուլնա, ես չեմ խորանում, խիղճս թաղեցի ես, այդ իմ թույլ կողմը խիղճն է, երբ որ ես տեսնում եմ երբ որ տխուր մարդ, լացող մարդ կամ ինչ-որ մի բան, միանգամից փափկում ա սիրտս, ես այդ փափուկ սիրտս տարա շատ հեռու մի տեղ թաղեցի ու հիմա ձեր առաջ մարդա, որ անխղճաբար պատկերավոր իհարկե ասած, կկոտորի այ, անխղճաբար այ, այդպես է, ոչ, մենք ունենք Քրիստոս, Մալյան, մենք ունենք Քրիստոս, Սուրբ Սարգիսը Քրիստոսի զինվորներից չէր, Սուրբ Միքայելը կամ, մենք պետք է առաջին հերթին մենք իրեն տանք, իր այս պերսոնի և մեր արանքով մենք դնել ենք, դնում ենք Քրիստոսին։ Իմ պայքար հանուն է, ես ես պայքարից առաջ այցելեցի Սկալա Սանտա եկեղեցին, այդ աստիճանները, որով Քրիստոսին բարձացրել են, Պիղատոսի մտում հավապատժի դատապարտեցի չացրել են, այդ 28 աստիճաններում հավատացելը ծնկաչոք բարձանում են ու ամեն աստիճանի վրա աղոտք են ասում, ես բարձացա այդ աստիճանները ծնկաչոք ու խնդրեցի, որ ինձ ուշ տա պայքարելու հենց այս ամեն ինչի դեմ, ես վերջո սա հավատի պատերազմ է, կարնե սա վարդանանքն է, վարդանանքի ժամանակ չէր կարող գալ Վարդան Մամիկոնյանի թերից կախվել, ասել չգիտես նրան մի կոտ սպանի կամ նրան սպանի, մենք սպանի նկատի ունենք մարդկանց հոգիները փրկելու պատերազմը, հոգիները փրկել չի ստացվելու, այո իհարկե, այդ է պատասխան պատկերավոր,
պատկերավոր այդ ամեն ինչը, բայց սա էսեն սա հավատի պատերազմն է, սա ես որ ասում եմ, սա Վարդանանքն է եւ Լարիսա Մինասյանը հեգնում, ասում ավան դե սա Վարդանանքն է, բոն ինքը լավ չի հասկանում, ինքը չի հասկանում, Լարիսա Մինասյանը հաշտ հաճելի կին է, հա, նորմալ լավ մի գնա եկեք, չէ որ ասում եք, չի չի չեմ զրույցը փչանում, ես ուզում եմ հիմա ես ու դուք սիրելի Նարեկ, մենք մեր Քրիստոսի ծածկոցը իջեցնենք ամեն ինչի վրա եւ թող մեր այս մեծ իրոք անջիստորոց համարված տարվա ընթացքում մեր արջևից քայլի ինքը եւ որտեւ ինքը ինչ անում է կատարյալը անում եւ վերջում կմեջբերեմ Թրամփի խորհրդական Ջուլիանի խոսքերը Սորոսը դա հակաքրիստոսն է դա Թրամփի խորհրդականն է ասել, ես չեմ ասել։ Օկեյ, ես շնորհակալ եմ ձեզ, պարոն Մալյան, կարծում եմ մենք դեռ ամփոփելու բավականաչափ ժամանակ ունենք տարին, զգացված եմ շատ հետաքրքիր զրույցի համար, ցտեսություն հարգելի հերսադիտողներ, կհանդիպենք հաջորդ շաբաթ։